Հայաստանի, Արցախի և Սփյուռքի հայոց թեմերում ծառայող շուրջ 20 քահանաներ այս օրերին Սուրբ Էջ միացնում աղոթքի և խոգման 3 շաբաթյա շրջան են անցկացնում։ Ապրում են Գարեգին առաջին կրթական կենտրոնում, մասնակցում ժամերգությունների, պատարակների և ամենօր լսում տարբեր հոգևորականների դասախոսություններ, թարմացնելով իրենց ծիսական, աստվածաբանական ու պատմական գիտելիքները։ Քահանաների արդեն 7-րդ խումբն է, այս անգամ զգալիորեն մեծ է Սփյուռքում ծառայող հոգևորականների թիվը։ Նրանցից ոմանք երկար տարիներ մայրաթորում չէին եղել, օրինակ Արգենտինայի հայոց թեմում ծառայող Տեր Եղիշե Քահանան Ազարյանը։ Նա վերջին անգամ 2001 թվականին էր այցելել մայրաթոր։ Իսկ Քուրդիստանի Արբիլ քաղաքում ծառայող Արթուն Քահանախալաթյանն ընդհանրապես չէր եղել Սուրբ Էջ միացնում։ Այս հավաքները քահանահայրերի համար հիանալի առիթ են պատմելու իրենց համայնքների մասին, ներկայացնելու եկեղեցու շուրջ ձևավորված կառույցներն ու միությունները։ Արբիլ ոյ մեկ հայ չունենք, ինչպես որ գիտեք 2003-ին դաբալում են վերջ նախկին բեդության, այսօր Արբիլում հաստատվեցան մոտավորապես 100-150 ընտանիք, և այսօր մեզ մնացած է միայն 100 ընտանիք, որովհետև այն ընտանիքները քաղտեցին թեպի Եվրոպա երկիրները։ Եվ այն եկեղեցին, որ այսօր գշնվի գոր Արբիլում, բեդությունն է, որ հանցն առած է, Քուրդստանի բեդությունը, որպեսզի մենք կարողանանք մեր այն դուն ունենանք, աղոթավայր ունենանք, որպեսզի կարողանանք մեր բոլոր բադրակները և դիսակատարությունները գադարել այն եկեղեցվո մեջ։ Ես նորոգության պետքություն ունեի։ Ես մարդուն միշտ նմանեցնում եմ մի լճի, կամ գետե հոսում թափվում է այդ լիճը կամ ոչ։ Ես նման էի այն լճի, որ վաղուց գետ չէր մտնում իր մեջ և չէր բերում այդ հարմությունը, այս այցելությունը ես ուզում եմ նմանեցնել դրան, որ ես իրապես նորոգվեցի, նոր ուժ ստացա, առիթ ունեցա տաճարում աղոթելու, առիթ ունեցա ծանոթանալու նոր եղբայրների, և պետք է ճանամ հնարավորին չափ այդ էներգիան, այդ ուժը, այդ դրական ուժը, էներգիան, ինչ որ ես ստացա, փոխանցել մեր թեմիցներ, հանդիպումներ կազմակերպել երիտասարդների հետ կամ ուղղակի պատարակի ընթացքում, որպես քարոզի մեկ հատված շեշտված ձևով, բայց փոխանցել մեր ժողովրդին։ Ինչպես ամենուր այսօր ունենք դժվարություն, որովհետև Սփյուռքյան այդ ավանդական գաղութը գաղտնիք չէ, որ ձուլման վտանգի առաջ է կանգնած, բայց մյուս կողմից ունենք նոր ֆրանսիաներ գաղթյալներ, հիմնականում Հայաստանից, և իրենք դեռ ակտիվ են, և եկեղեցին բնականաբար ամեն ինչ անում է, որ այս մարդկանց ևս համախմբի և ուրեմն պահի եկեղեցուց ներս։ Քահանաները միասին նաև պլաններ ու անելիքներ են գծագրում և իրենց համայնքների և Սուրբ Էջ միացնի հետ կապը փորձում զորացնել փոխայցելություններով ու տարբեր ձեռնարկներով։ Նրանցից շատերը հաճախ են ուխտագնացություններ կազմակերպում դեպի Սուրբ Էջ միացին։ Տոնի Ռոստովի Սուրբարություն եկեղեցում ծառայող Տեր Տիրան քահանա Ավաքյանն ամեն տարի պարտադիր հայորդաստանսաներին է այստեղ առաջնորդում։ Երիտասարդների խմբով հաճախ Սուրբ Էջ միացին է գալիս նաև Տեր Հովել քահանա Օհանյանը, ով սպասավորում է Օքլենդի Սուրբ Վարդան եկեղեցում։ Ինձ համար մի տեսակ մեծ կալոտ էր։ Կալոտ էր, որ ես գիտեի, որ կալոտել եմ անշուշտ մայրաթորը, որի առավոտյան արթնանամ զանգերի ողանչի ներքո, որ առավոտյան ունեմ ժամերգության և այլն, բայց չէի կարծում, որ այսքան կարոտել եմ։ Իրոք ոգևորությամբ այսպես գնում ենք, և հիշում ես այն տարիները, որ դու այստեղից ծնունդ ես առել։ Մի տեսակ կյանքի հորձանուտը բոլորիս տանում է առաջ, և սա մեծ հնարավորություն է մեզից յուրաքանչյուրիս։ Մի պահ դուրս գալու, կանգնելու ափին, տեսնելու, թե ուր էիր և ուր ես գնում։ Միգուցե ճիշտ է այդ ճանապարհը, որ քեզ տանում է, միգուցե սխալ, բայց դու ունենում ես ետ նայելու և առաջ նայելու հնարավորություն։ Տարբեր նյութերի մասին ենք խոսում, սկսած ծիսագիտությունից, կրոնագիտությունից, դավանաբանական հարցերից, լեցուն, անվերջանալի մի աղբյուր է այս դասընթացները, որ առընթաց կարող ենք օգտվել ու քաղել և զորանալով վերադառնալ մեր համայնքներ, և բաժնեկից դարձնել նաև մեր հավատացյալ եղբայր և քույրերին Սփյուռքի մեջ, և տեղյակ պայել բոլորին, թե ինչ է կատարում մայրաթոր Սուրբ Էջ միացնում, և ինչեր կան այլևս, այսինքն մայրաթոր Սուրբ Էջ միացինը
անասելի ձևով վերափոխվել է, գեղեցկացել, մեծացել, շենացել։ Եվ գրեթե ամեն տարի ես ուխտավորների խմբերով մայրաթորում եմ, եւ ամեն անգամ զարմանում ենք ու հիանում մայրաթորի գեղեցկությամբ։ Կահանաների աղոթքի եւ խոգման այս ծրագրի կրթական գծով պատասխանատուն Հայաստանի Աստվածաշնչային ընկերության գլխավոր քարտուղար Տեր Եզմիկ Արքեպիսկոպոս Պետրոսյանն է։ Հոգևորականների հետ պարտադիր հանդիպում է նաև ամենայն հայոց հայրապետը։ Մերի Հովսեփյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական Կյանք։